Եկամա վարչյան կազմում չընտրվեց վերահսկիչ պալատի նախկին նախագահ Իշխան Զաքարյանը, նաև չկար Արթուր Աղաբեկյանը։ Իրենք իրենց տամփով կամքով չկան։ Ես էլ եմ ունի հարցը։ Մեծ սիրով ասեմ քեզ, աղջի ջան, երկուսն որպես վարչյան անդամներ ես պարտավոր եմ համ մանդատներն ուղարկել, համ ծրայինները, համ օրակարգը, հրավերքը ուղարկել, որ դիգային ներկալեի։ Մենք դաժե որ չուզենայինք էլ իրանցը որ չդրեին, որ իրան գային, իրանց հրավիրվեր են, կան ներկալեն։ Իսկ այդ մնացած շարունակություն իրանցից կարծես։ Մենք որոշ, որ համի ասենք, ուխատր ուզում ես, եթե կանչեմ բերեմ։ Այսինքն որ ներկա չէին, դրա համար չարաչադրվեց իրանց։ Դե իրանք չցանկացան մասնակցել կամ ոչ թե ուրիշ բան ասել, ուրիշ բան, շարունակ տվի, տեսա։ Ասեմ, դաժե հրավիրեին, որ ներկան չեն էլ, դու սկսի շարունակ տալ, ասի, եթե ուզում եք բան լսեք, ասեք, որ լսեք։ Դե իմ մար մի տչե, ու չեզի որ ոնց հարմարան ենց ես ասել, ուրիշ ասեք։ Այդ աջան ասի։ Պարոն Սարոյան, դուք ընդգրկվել եք հանրապետականի ցուցակում, բայց վերին հորիզոնականներում չեք։ Ինչով է դա պայմանավորված, ինչու չկաք վերևի հորիզոնականներում։ Վերին հորիզոնականներում մնա մի օգնակ, Էրիկա։ Ամեն ինչի մենք մենք կասկացվենք, մենք ուտեղ դիրիք։ Հետինգային ադրված, քանի որ մենք մեր դա չենք կասկացում, քանի որ գիտենք ժողովրդի մտածելակերպը, ժողովրդի գործունեությունը, համար եթե ժողովուրդը պատի ռեժիմայով ընդի չընտրի հաջողություն։ Պարոն Սարոյան, նույն տարածքում առաջադրվել է նաև Առաքել Մովսիսյանը, իրեն մրցակից համարում եք ձեր։ Այսինքն դուք ավելի շատ ցանկ կհավաքեք։ Կարող շումայս ավելի շատ հավաքի։ Մենք ընկերներ ենք, մեր մեջ ոչ մի կռիվ չկա, ժողովուրդը մեր երկուսից, մեր 7-ից ու մի շատ ձենք է դա, ենենք ողջուն ենք, ուղարկենք ազգային ժողով։ Օբիտա բդաս է, ես շիկուրակ ներսից առաջ ագնեմ, գելենութմ է, թոգավոր է տերևելի ով Պարոն գեներալ, նախագահը ձեզ անվանել